քաղաքապետարանը ձեր անունով շինանյութ է դուրս գրել։ Այո, սուտ, կեղծիք փաստաթուղթ են կազմել իմ անունով, որ փող եւ շինանյութ դուրս գրել։ Բոլորը շատ լավ գիտեն, թե Երևանի քաղաքապետարանում ոնց են պետական միջոցները թալանում։ Ուրեմն հերթական թալանն եմ բացահայտել։ Երևանի քաղաքապետարանը որոշել է իմ կողմից իմ տան տանիքը, որ ես իմ սեփական միջոցներով նորոգել եմ, իմ տանիքի վրա հերթական անգամ փող դուրս գրի։ Ինչի առթիվ ես հիմա հիմնավոր փաստերով ցույց եմ տալիս, սա այդ փաստաթուղթն է։ Սրա քսերոքսը։ Էսա էլի, հա։ Հա։ Էսա ուր է։ Հա։ Էսի տպել պետք չի։ Որում ցուցակը կա, որ ոնց է իմ անվան տակ գումարներ դուրս գրում եւ հիմա ես հեսա տանիքի շիֆերը հեսա վեկալել եմ Երևանի քաղաքապետարանից, ստուց բարձել ենք, դրել ենք այստեղ։ Ահա։ Ու հիմա սենց տանելու ենք։ Եվ հիմա տանում եմ Երևանի քաղաքապետարանի գլխավոր մուտքի մոտ, հանձնեմ Երևանի քաղաքապետարանին իրենց թալանը, որ իմ տանիքը նորոգած է, բայց իրանք առանց իմ իմացությամբ իմ տանիքի վրա շինանյութ են դուրս գրում, որ հետո չասեն մանիպուլյացիա է անում Չախոյանը, տենց բան չկա, ֆեյք է, վրիպակ է տեղի ունեցել, մենք իրան սենց շինանյութ չենք տա, գումարներ դուրս չէին գրի, ես հստակ գնացել վեկալել եմ, որ հետո Տիգրան Ավինյանը եւ այլ պաշտոնյաները հնարավորություն չունենան մանիպուլյացնել եւ հերքելու։ Երևանի քաղաքապետարանը, այսինքն ֆեյք ցուցակներով, ֆեյք ցուցակներով փողեր են դուրս գրում։ Ակնհայտ անհերքելի է։ Ես ամեն ինչը տեսաձայնագրել եմ։ Ստուց բարձել ենք, դրել ենք այստեղ։ Ահա։ Ու հիմա սենց տանելու ենք։ Թե ոնց եմ գնում Երևանի քաղաքապետարանից այս շինանյութը վեկալում, չեն կարող ասեն Չախոյանը առել է, գողացել է, հենց իրանցից են վեկալել եւ պաշտոնյաները տեղյակ են, այսինքն իրանք գողությունով են զբաղված, ակնհայտ է։ Եվ հիմա ինձ կներեք, հիմա շինանյութը տամ, վերադարձնեմ Երևանի քաղաքապետարանին եւ այսքանով ավարտեմ, ժողովուրդն էլ թող իրենց հետևությունները ինքները անեն, թե ոնց են պետական միջոցները, բյուջեն երևանցիներից թալանում են։ Այսինքն ակնհայտ է, հերթական անգամ Երևանի քաղաքապետարանի կոռուպցիան բռնել եմ փաստաթղթերով, հիմնավոր, հիմա էլ չեն կարող ասեն վրիպակ ա եղել, սա շինաղբ ա եղել, մենք պետքա տանենք, թափենք եւ այլն եւ այլն։ Ոչ, ժողովուրդ ջան, այսինքն Երևանի քաղաքապետարանը նորոգած տանիքները, որը քաղաքացիները իրենց ֆինանսական միջոցներով են նորոգել, գումարներ են դուրս գնում։ Այդքան խոսում են առավոտից իրիկու կոռուպցիայի դեմ պայքար, ձեզ թվում է կոռուպցիան տենց պոզով պոչով մեծ կենդանի է։ Էս է կոռուպցիան։